Կասես, քո արդեն ստացած աշխատավարձի շնորհիվ, միջոցով ինչ հիմնական խնդիր կարողացար լուծել կամ ինչ խնդիրներ լուծեցիր հայրական տանը։ Դե առաջին հերթին բանի հարցը լուծեցինք, կահույքի հարցը լուծեցի, ինչքան աշխատեցի, այդ եմ ասում, 30-40 հազար մոտավորապես պահում եմ իմ մոտ, Մնացած տալիս ես սնունդի բանի համար, հա։ Հետո մնացածը ուղարկում եմ, ուղարկեցի գյուղ, այնտեղ բան առանք արդեն, մոյկա առանք, որ ռակովինա բան տենց։ Սանհանգույցի հարցը լուծեցինք, հետո եմ ասում, որ եղբայրս Այսինքն կարողացել եք տանը վերանորոգման որոշակի աշխատանքներ իրականացնել։ Իսկ ամանորի համար։ Ամանորի համար, հա, տենց 100 հազար էի աշխատել, այդ 100 հազարից երևի մի 70 թե 80 հազար, թե ամբողջական գումարը, կոպիտ ճիշտ ասած չեմ հիշում, բայց Այսինքն ամանորը դու ես նշում այս տարի, հայրական տանը ամանորը քո աշխատավարձով է նշվելու։ Քո առաջին աշխատավարձով, չէ՞, առաջին անգամ ես աշխատում։